Eski balne kıvasının yatını. Mi atsavesik. Artık ստեղ երմետիկ դուրը փակում ենք, սալոնի լուսամուտը բացում ենք մեր, որպեսզի մեր սալոնը մաքրվի։ Աստու ամեն լուսաբացը արդեն 3 ամիս է Հրաչիկի համար այսպես է սկսվում։ Շտապօգնության 20 տարվա վարորդը միշտ էլ աչքի լույսի պես է պահել իր մեքենան։ Կատակում է, կնոջից ավելի շատ մեքենան է խնամել ու փաղաքշել, որը հիմա մի ուրիշ արտակարգ հոգատարություն է պահանջում։ Դե յաման էս ինչ բդերնի վերջը։ Թշնամուս վետար էսի։ Թշնամու դեմ առանց խուճապի, տանը հարսել ունի, թորներել, մահաբեր վիրուսը տուն չի թողնի, գործից էլ մի օր չի բացակայել, մանավանդ հիմա, որ շտապօգնությունը լրիվ իր ուսերին է մնացել, 3 շաբաթ է մյուս մեքենան կանգնած է, վարորդը COVID-19-ով ինֆեկցիոնում պառկած է։ Գնում եմ շորերս, լրիվ փոխվում եմ, հակնում եմ տան շորերին, նոր մտնում եմ մեր ազնակազմի մեջ, մեր տան անտանների մեջ։ Կինն էլ անմիջապես հիվանդանոցի արտահագուստն է լվանում, պետք է հասցնի չորանա, փոխնորդ չկա, 3 ամսում մի արտահագուստ է ստացել, 2 դիմակ ու 2 ձեռնոց։ Հագուստ չկա, ձեռնոց չկա, պայմանները վատ է, շատ վատ է, ես մի հատ տվել են ու իլ վաբշե չեն տվել, տան ենք լված ենք, բերեմ հակնում ենք, իդ եղավ ինչ։ Ալո, բարև ձեզ, բարալիկի շտաբոգլությունը լսում է ձեզ, մաշկոցի փողոս կդիմավոր են ձեզ, աստված ձեր հետ։ Ես աշխատելու մտանասում տվի երկրաշարժի ժամանակ։ Այն ժամանակ էլ այդ լարվածությունն էր մի այդ կարգի, բայց այն ժամանակ գիտենք ինչ ուր ենք տեսնենք, ինչ պիտի եղնի, ինչ ինչ, բայց մի չես տեսնում, անտեսանելի ես ճշնամի։ Անտեսանելու հետ շորտ է, չգիտեմ, այդ սկածողությունը կռիվ է տալիս։ Ամեն կանչից հետո ոտքից գլուխ ախտահանվում են, գիտեն, դիմակ ձեռնոց էլ պիտի փոխեն, բայց դա մեծ շքեղություն է։ Ես եմ եկել այս կանչից, ես պիտի գցեմ, բայց ստիպված սավոնաճերով լվացնում եմ, սպիրտով եմ հատում, սրբում եմ ձեռներս, որովհետեւ կանանամ հաճարտվաճի քաշում։ Եթե պես եղնի, ես չեմ կարա։ Չկա, ես ի վիճակի չեմ տալ առնելու։ Դիմաններն երբ հատ եմ ստացել, ընդ որում ես իմ բերանին նոշկա, այդ երկու հատից մեկն է։ Գնատող չկա, որ մենք սպասում ենք կառավարության, մեր նախարարության գնատականին, բայց մենք չենք ստացել։ Եթե առաջ սպիտակ խալաթավորները փոքրերին էին վախեցնում, հիմա Մարալիկում մեծից փոքր նրանց հանդիպելիս փոխում են ճանապարհը։ Ես կանջի եմ գնացել մեր Մարալիկում, գնացել եմ գիշերվա մեկն էր, մեկ ասկես էր Շպայձեզդը, հիվանդը վազելով իջել է ցած, թե ինձ Պայձեզդը սրսկե իմ տուն մի արի երեխակայ իմ տունս։ Ես իրացից եմ վիրավորված, իրանք ազդից է վիրավորված, վիրավորվեցի, թե այսպես ես աշխատանք կատարեմ, գիշերը չքնին վախենալով, այս պայմանում ոչ մի նորմալ պայման չկա, թե գուզում ես, ու ինձ վախենաս է, բայց ես դա սրսկե գնձի։ Մտա խանութ, ես առաջ հայտարարեցի, որ ժողովրդին ես տեստ հանձնել եմ, իմ մոտ բացասական է, ինձ մի վախեցեք։ Շատ էին նկատել եմ, որպես չորը քաշել է դեմքին ու հեռու է քաշել։ Ես 2 ամիս ես էլ չմե բարեկամիս տուն չեմ հաճախում, վախենալով ասում թող չսեք դեմ, ուժ աշխատող ես, մնա հետո։ Համբյուրը վերածել է լրի, ոչ մեկին չեմ համբյուրում տեսնելուց։ Հիմա միայն հիվանդների տուն են գնում, հաճախ շենքի մուտքում կամ տան բակում են սրսկում, ճնշում ու ջերմություն չափում ու հետ գնում։ Գայանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։